Հնարավոր պատերազմի դեպքում Արևմուտքը Հայաստանի, եթե անգամ ցանկանա, չի կարող օգնել, Ռուսաստանը կօգնի, բայց մինչ այդ թույլ չի տա, որ պատերազմ սկսվի, կանխատեսումը Հրանտ Բագրատյանինն է։ Միացյալ Նահանգներ բարեբախտաբար Սելիվանի բերանով ասացին, Միլների Սելիվանի բերանով, որ ձեր հետ պատերազմը լի, մենք չենք օգնելու։ Դրան պետք է հակադրել Իրանի հայտարարությունները, որ եթե Զանգեզուրին պատերազմը լի, ինքը կխառնվեն, եւ վերջերս Պեսկովը, որ հայտարարեց, որ Ռուսաստանը ամեն գնով կպաշտպանի Հայաստանը։ Իսկ ընդհանրապես մեր խնդիրները ոչ թե Արևմուտքում են կամ Ռուսաստանում, այլ հենց Հայաստանում։ Շատ լուրջ կասկած կա, որ Նիկոլը կփորձի Հայաստանն էլ տալ, Սյունիքն էլ տալ, նորից գցել ռուսների վրա։ Հրանտ Բագրատյանի խոսքով, եթե Փաշինյանը մտածում էր Ղարաբաղը կհանցնի ու պատերազմ չի լինի, սխալվեց, Թուրքիա խորշակը բացվել է, իսկ հայկական երկրորդ պետության կործանումը սկսվեց, երբ Հայաստանի վարչապետը Պրահայում Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս։ Ռուսաստանը չէր սպասում, որ Հայաստանը կհայտարարի, որ Արցախը դա Ադրբեջան է։ Ադրբեջանը փակեց Լաչինի միջանցքներ, ինչ անեին ռուս խաղապահները, որոնք մինչ այդ Արցախում հստակ առաքելություն ունեին, Արցախցու հետ զրույցի փակագծերն է բացում նախկին վարչապետը։ Դու գիտեք, որ ռուսների հայման էր տված, ով այնտեղ աշխատում է, սովորել կենցաղային հայերեն, ասում հա։ Իրո՞ք։ Այո։ Ասում դու գիտեք, որ ասում ես ես ավելին ասեմ, ասում ես մի քանի դեպք գիտեմ, որ ռուսները տեղացի աղջիկ հետ ամուսնացել են։ Այո։ Որքան տարածք են օկուպացրել ադրբեջանցիները Հայաստանի ինքնիշխան տարածքից, պաշտոնական տարբեր թվեր են հնչում, 200-ից 300 քառակուսի կիլոմետրի մասին է խոսվում, Հրանտ Բագրատյանն ուղիղ հարց ունի ԱԱՀ-ին։ Եթե մենք 300 քառակուսի կիլոմետր տվել ենք Թշնամուն Հայաստանի տարածքից, 29,500-ը մեր տրամադրության տակ էսօր կա թե չէ։ Ներկա վարչապետի խաղաղության խաչմերուկի մասին հրապարակումները նախկին վարչապետը հիմարություն է որակում, Ադրբեջանը Հայաստանից գյուղեր է ուզում, այսպես կոչված անկլավներ։ Ինչ որ 6-ը գյուղ նոյեմբերին պիտի մեզ տակ, անհետություն է բոլորը։ Նորից ուզում եմ կրկնել, որ ոչ մի անկլավ Ադրբեջանը Հայաստանում չի, կամ մի անկլավ Արցախը Ադրբեջանի տարածքում, Քյարքին նույնիսկ անկլավ չէ, այսինքն չկա թուղթ, որով մենք Քյարքին տվել ենք ադրբեջանցիներին, Քյարքին գյուղը, որը բնակեցված է եղել ադրբեջանցիներով ժամանակի ընթացքում, Հայաստանի տարածքում։ Այտենց որ լինի, Գյանջան մերն է, Չարդախլուն այսօր պիտի մերը լինի, Շահումյանը պիտի մերը լինի, Ղարաբաղը մերն ու մերը պիտի լինի, նույնիսկ Բաքուն պիտի մերը լինի, այնտեղ որտեղ հայերեն ապրել, չեն կարող հայտարել դա Հայաստանը, Բաքունով է հիմնել, Բաքուն իշխանը։ Հայ-ադրբեջանական սահմանից Փաշինյանն առաջարկում է Ադրբեջանի զորքերը հայելային դուրս բերել։ Ես մտովի պատկերացնում եմ Ղապան քաղաքը։ Քաղաք մտնում է ճանապարհի հենց այս կողմին, մի քանի մետր հեռավորության վրա ադրբեջանական պոստ է։ Ես նույնիսկ մտածում եմ, որ եթե վաղը պատերազմ լինի, ո՞նց ենք մենք մի հատ հրանոթ տանելու բան Ղապան։ Պարզ չի, որ ադրբեջանական զինվորը չի թողել։ Հիմա հայլայն հետից ուր հետ քաշենք։ Հայլայն եթե հետ ենք քաշում, հայտնում ենք Նախիջևանի տարածքում, մենք մեր տարածքը այդքան փոքր է։ Ինչ է նման հայտարարություններով Փաշինյանը փորձում է խելոք ձևանալ, հարցնում է Հրանտ Բագրատյանը։ Եթե օրինակ նույն Սյունիքի հատվածում մենք հետ ենք քաշում զորքերը, այդ դեպքում մենք Իրանով զենք չենք կարող ստանալ։ Բա ո՞նց ենք բերելու չինական զենքը։ Ո՞նց։ Օթով։ Օթում ենք հետ քաշում օթային տարածքը։ Սամանում հետ քաշեցինք զորքերը, տակը սաման չունենք, որտեղ նեղ միջանց կա, ասենք Սյունիքը։ Պաշտոնիկի վերայի օդը մերն է, այդ օդը ոնց ալնում։ ԵԱՏՄ անդամ Հայաստանի վարչապետն ըստ նախկին վարչապետի հերթական անհետեթությունն է խոսել, հայտարարելով, որ տնտեսությունն ու քաղաքականությունն իրար հետ կապ չունեն։ Գոնե Լենին կարդայիր, որ քաղաքականությունը դա խտացված, տնտեսությունը խտացված քաղաքականությունը։ Առանց ԵԱՏՄ-ի Հայաստանի տնտեսությունը Հրանտ Բագրատյանի խոսքով կոլապսի մեջ կհայտնվի, իսկ ինչ է կատարվում մեր երկրի ներսում այսօր։ Ինչա տվել էս իշխանությունը, էս բնակչությանը, լկտիություն, անհավատարմություն, հայրենիքին ինքնակատարման պատելություն, բոլոր արժեքները ազատ պլանքաշել, հիմա ուզում են կոկայինն էլ ազատացնել, երբեք ոչ մեկին չեմ բռնում սրա համար, տղամարդկանց 40%-ը առավազն ուռում է ջահելներին։ Սրան զուգահեռ Սևանն է կանաչում, ձկնագողությունը ոչ մի իշխանության օրոք նման ծաղկման չի հասել, ձևակերպումը Հրանտ Բագրատյանինն է։ Լիճը բարբերաբար կանաչում է այն պատճառը, որ այդ ջրիմուռները, ձուկները, ձկերը չեն ուտում, որտեղ ձուկ չկա։ Բոլոր ձկերի վրա դրած անուն, ազգանուն, հայրանուն բոլորին ճանաչում են, այնպես որ միսօրը ձկնորսը գնում է ծով ձկնագողության, նա արդեն ճոկում է, քանի ձուկա պակասում։ Սա էլի պատասխան Փաշինյանի ՍԻԳ-ի հետ հարաբերվելու մասին հայտարարության։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։